Կհիշեք, րոպեներ առաջ մենք խոսում էինք մեր ֆրանսիացի ընկերների հետ, ծրագրի հետ կապված, ֆրանկոֆոնյան 2024 հենց այս խորագրով շրջանակներում ու անդրադարձանք մի շատ կարևոր պարային իրադարձության։ Խոսքը նրան գույն է ներկայացնում, անունը կրող ներկայացման մասին է ու խոսեցինք նաև Սաթե Խաչատրյանի մասին, նաև խոսեցինք Մուրադ Մերզուկիի մասին, իսկ հիմա էլ ավելի հիանալի հնարավորություն ենք ավելի մանրամասնել, թե ինչ ներկայացում է սա, ինչի մասին է սա, ինչպես ծնվեց մտահղացումը, գաղափարը ումներ, հենց մեր հյուրերի հետ, ովքեր որ մեր Եվ կարող ենք անվայելել, եւ այսպես, գաղափարի հեղինակ Սաթե Աթխը թատերական միության գեղարվեստական ղեկավար Սաթե Խաչատրյանն է մեր հյուրը, եւ Պարուսույց նախագծի գեղարվեստական ղեկավար Մուրադ Մերզուկի։ Բարի լույս, ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնել։ Սաթե, առաջարկում զրույցը մեր սկսենք հենց ձեզ հետ, որովհետեւ շատ հետաքրքիր է, վստահ եմ, որ գաղափարը ձերն է եղել, հենց խորագրից արդեն Փարաջանովի, նռան գույնը կրող, երբ բանից սկսվեց, ինչը դարձավ դրդապատճառը եւ ինչպես այդ միտքը կամաց դարձավ իրականություն։ Շատ բարի, ինչպես դուք նշեցիք, Սաթե Աթխը թատերական միության գեղարվեստական ղեկավարն եմ եւ մեր թատերական միությունը պարբերաբար թե Հայաստանում է հանդես գալիս ֆրանսիական մշակույթի հանրահռչակմամբ եւ թե Ֆրանսիայում հայկական մշակույթի հանրահռչակմամբ։ Եվ մենք այսպես երկարաժամկետ նախագծեր ենք ունենում մշտապես, երբ օրինակ այս տարի մենք որոշում ենք թե ինչ պիտի անենք 26-27 թվականներին, իսկ 21 թվականին արդեն որոշել էինք, որ պիտի պատրաստվենք Սերգեյ Փարաջանովի 100-ամյակին, որովհետեւ մենք նպատակ ունենք իսկապես ամեն անգամ անդրադառնալու բավականին հայտնի ազգությամբ հայ որևէ մշակույթի գործչի կամ հայկական մշակույթը ներկայացնող որևէ ստեղծագործության, ինչպես հայկական էպոսն է, հեքիաթներն են եւ այլն։ Եվ ուրեմն կանգ էինք առել Փարաջանովի ընտրության վրա եւ ասացինք ի վերջո 100-ամյակը հեռու չէ եւ պետք է պատրաստվել 100-ամյակին եւ ինչպես կարելի է թարգմանել Փարաջանովի կինեմատոգրաֆիան արվեստի այլ լեզվով, սկզբնական շրջանում մտածում ենք թե արվեստի ինչ ճյուղ պետք է ընտրել, որպեսզի Փարաջանովը ավելի հետաքրքիր լինի։ Իհարկե թատրոնն ինձ ավելի մոտ է, որովհետեւ ես թատրոնի ռեժիսոր եմ, բայց մի տեսակ ինձ հարմարավետ չէի զգում Փարաջանովին թատրոնի լեզվով մեկնաբանել եւ հասկացա, որ նաեւ չեմ ուզում ինքս գեղարվեստական առումով անդրադառնալ, որովհետև ինձ միշտ հետաքրքրում է, թե ինչպես են այլ ազգի ստեղծագործողները, մշակույթի գործիչներն ընկալում եւ ներկայացնում մեր մշակույթը եւ անկեղծ ասած վտանգավոր չէր։ Գիտեք, եթե չես ուզում, եթե ուզում ես միշտ անվտանգ լինի ամեն ինչ, երբեք չպիտի ոչինչ անես։ Այդ դեպքում դու ապահովագրված ես բոլոր տեսակի վտանգներից։ Ես կարծում եմ ավելի շատ մոտա բիզնեսին։ Ինչպես։ Այդ խորհրդանիշը ավելի շատ մոտա բիզնեսին։ Ես կարծում եմ արվեստին էլ, եթե դու պրոֆեսիոնալ ես, եթե դու հավատում ես քո գործին, եթե դու ազնիվ ես քո գործի հետ եւ եթե դու գիտակցում ես պատասխանատվության գերագույն աստիճանը, երբ ներկայացնում ես հայկական մշակույթը օտար երկրում։ Ես համաձայն եմ։ Եվ մենք եւ առավելից եթե Փարաջանովի մասին ենք խոսում, ինձ թվում է առաջին բառը, որ պիտի գա, համարձակությունն ու ազատությունն է, որովհետեւ այդ երկու բառն իրեն բնորոշում են եւ իր ստեղծագործություններին։ Համենայն դեպս մենք ներշնչվել ենք նրա տեսակից նաեւ եւ ուրեմն կանգ առանք Նռան գույնը ֆիլմի վրա եւ պարային մտածողության, իսկ եթե պար, ապա անպայմանորեն Մուրադ Մերզուկի, ով ոչ միայն Ֆրանսիայում, այլև Ֆրանսիայի սահմաններից դուրս շատ հայտնի խորեգրաֆ է, ով միավորել է հիփ-հոփը ժամանակակից պարի եւ տարբեր արվեստի ճյուղերի հետ։ Այսինքն Նռան գույնը խորեգրաֆիայի մեջ հիփ-հոփ ենք տեսնելու։ Մենք իսկ ինչու պարի միջոցով, այ դա է հետաքրքիր, ինչպես որոշվեց դա։ Երբ մի քանի անգամ հատկապես նայում ես Փարաջանովի, հատկապես Նռան գույնը ֆիլմը, մենք նկատում ենք, որ մենք գործ չունենք դասական կինոռեժիսորի հետ, մենք իսկապես խորեգրաֆի հետ էլ գործ ունենք։ Եթե դուք տեսնեք ինչպես է մարմիններն ինչպես են աշխատում ժեստերի եւ սիմվոլիկաներ, այսինքն մարմնի սիմվոլիկան շատ հետաքրքիր ձևով է ներկայացված եւ շատ մեծ հնարավորություն է տալիս պարի լեզվով նրան ներկայացնել։ Եվ պատահական չէր, որ նաեւ, շատ շուտով անդրադառնանք նաեւ խորեգրաֆին, պատահական չէր նաեւ, որ ժամանակին հենց Սայաթնովայի կերպարը կերտեց դասական արվեստի մի լեգենդար ժողովրդական արտիստ Վիլեն Գալստյանը։ Պարոն Մերզուկի, երևի ճիշտ կլինի այդպես դիմենք, Միսիեր Մերզուկի, ուրախ ենք ձեզ Հայաստանում կրկին անգամ տեսնել, իսկ հիմա ձեր տպավորությունների մասին հետաքրքիր կլիներ, դուք կիսվեիք, արդյոք մինչև բեմադրելը դուք արդեն ծանոթ էիք կարծում եմ Փարաջանովի հետ, թե սա դարձավ պատճառ բեմադրել հեշտ էր արդյոք, թե ոչ։
Մի քիչ փորձենք ավելի մանրամասնել։ Juste pour parler un petit peu plus du projet, est-ce qu'avant d'attaquer le projet, vous connaissiez déjà Sergei Parajanov, vous connaissiez quelque chose de son art, de son cinéma et de la culture arménienne en général? Non, non, je connaissais absolument pas cet artiste. Je connaissais très peu finalement le pays, l'Arménie. J'ai découvert l'Arménie et puis cet artiste justement dans ce projet. Donc c'est ce qui a été passionnant. Ես մինչև այս նախագիծը չէի ճանաչում, չգիտեի Սերգեյ Փարաջանովին եւ շատ քիչ բան գիտեի նաեւ Հայաստանի մասին եւ իրականում այս նախագծի ամենամեծ հետաքրքրությունը ինձ համար դա էր, որ սա առիթ դարձավ բացահայտելու թե Փարաջանովին եւ թե Հայաստանը։ Ce que je trouve aussi intéressant, c'est par le biais d'un projet de danse, un projet de spectacle, comment justement partager avec le public, faire découvrir un artiste, faire découvrir une culture. Et c'est aussi ce qui m'intéresse dans mon travail de chorégraphe. Եվ իմ աշխատանքի մեջ իբրև պարուսույց շատ կարևոր է նաև դա ինձ շատ հետաքրքրում է իբրև խորեոգրաֆ կիսել այն մշակույթը, հա, որ ես ընդունում եմ, այսինքն որի մեջ ես խորանում եմ, որ ես բացահայտում եմ եւ այս ստեղծագործության միջոցով բարի լեզվով ես կարողացա ներկայացնել Սերգեյ Փարաջանովին եւ նրա արվեստին։ Ինչ մա հետաքրքրեց, պարողները հայ են թե ֆրանսիացի։ Իրեն հարցնեմ թե ես պատասխանեմ։ Իրեն կարող եք հարցնել կամ դուք կարող եք պատասխանել։ Elle me demande si les danseurs sont français ou arméniens. Je te laisse répondre et puis je vais compléter. L'intérêt aussi de ce projet, c'était pas simplement de se focaliser soit sur une culture, soit sur un artiste, mais c'était vraiment d'essayer d'imaginer un spectacle qui finalement fait dialoguer deux cultures, deux pays. Et c'est ça, j'avais une grande liberté de ce côté-là. Եվ ամենամեծ հետաքրքրությունը ինձ համար հենց այն էր, որ ոչ թե ներկայացնեմ այս կամ այն մշակույթը, այլ փորձեմ այդ մշակույթները եւ մշակույթների միջոցով նաեւ երկրների երկխոսության մեջ դնեմ եւ ես այդ առումով ունեցել եմ շատ մեծ ազատություն։ Իսկ իր պատասխանն ամփոփելով ասեմ, որ մեր 7 պարողներից 5-ը ֆրանսիացիներ են, 2-ը հայեր են, ովքեր ընտրվել են Հայաստանից, Սվետլանա Մխիթարյանը, որ Թաթուլ Ատունյանի պարային անսամբլից է, որովհետև մեզ անհրաժեշտ է ժողովրդական պարի, այսպես ասած, պարուհի, եւ Տոմա Այդինյանը ժամանակակից պարի, իսկ մեր մյուս 5 պարողները հիփ-հոփի շատ մեծ վարպետներ են, երիտասարդ եղբայրներ, ժամանակակից պարի, այո, ներկայացումը 7 հոգանոց է։ Շատ քանի րոպե է տևում ներկայացումը։ 1 ժամ։ 1 ժամ։ 3 տարվա աշխատանք, 1 մշակույթները ժամվա միախառնվել են եւ ստացել եք հիանալի ներկայացում, այն նաեւ ներկայացվել է Փարիզում։ Մինչ Ոչ Փարիզում, Ֆրանսիայում։ Այո, մինչ Հայաստանում ներկայացնել է, այնտեղ արդեն իսկ եղել է պրեմիերան։ Մի փոքր խոսենք սրա մասին, թե ինչպես է այն ընդունվել հանդիսատեսի կողմից։ Շատ լավ։ Ներկայացումն իրականում Հայաստան գալիս է հյուրախաղերով, որովհետև ներկայացումը հայ-ֆրանսիական է, բայց հիմնականում խաղացվելու է Ֆրանսիայում եւ մենք օրինակ մյուս տարվա համար մոտավորապես 25 ամսաթիվ ունենք տարբեր թատրոններում եւ Ֆրանսիայի տարբեր քաղաքներում հաստատված, որ ներկայացումը ցուցադրվի։ Եվ արձագանքը շատ բուրն էր եւ շատ հետաքրքիր, բայց գուցե նաեւ իրեն հարցնեմ ըստ իր պատկերացմամբ ինչպես ընկալեց ֆրանսիացին այդ ներկայացումը։ Selon toi, comment est-ce que le public français a interprété le spectacle, enfin la création, comment est-ce qu'il a reçu, quels étaient les retours? Alors, ce qui était intéressant quand on a fait la première de ce spectacle-là, c'est vrai qu'il y a eu un accueil extrêmement chaleureux, positif. Il y a eu une grande partie du public était la communauté arménienne, mais aussi il y a eu une grande partie du public qui était le public français. Et c'était unanime. Certains découvraient le travail de cet artiste. Et c'est aussi l'intérêt du projet, c'est vraiment à la fois de faire découvrir un artiste et en même temps de pouvoir aussi être la fierté d'une culture, d'un pays. Ուրեմն հանդիսատեսի կողմից միանշանակ շատ ջերմ ընդունելություն է ստացել ներկայացումը, մի մասը ազգությամբ հայեր էին, հա, հայկական համայնքի ներկայացուցիչներ, բայց անկեղծորեն ինքը ասում է, որ հավասարակշռված էր հանդիսատեսը, ես այդ կարծիքին չեմ, իրականում ֆրանսիացիներն ավելի շատ էին, քան ազգությամբ հայերը, եւ նշում է, որ շատ կարեւոր էր, որ նրանք այս ներկայացման միջոցով կարողացան ծանոթանալ նաեւ Փարաջանովի արվեստին եւ իրականում մեր նախագծի գլխավոր նպատակներից մեկը հենց դա էր, այսինքն ինչպես հանրահրճակել հայկական մշակույթը Ֆրանսիայում, նաև նմանատիպ նախագծերի միջոցով, որովհետև անշուշտ մենք Ֆրանսիային չենք ճանաչելի դարձրել Փարաջանովին, որովհետև Փարաջանովին ճանաչում էր Ֆրանսիան, բայց ավելի շուտ նեղ մասնագիտական շրջանակներում, գիտեք, ավելի ովքեր կինոյի հետ առնչություն ունեն կամ ժամանակակից արվեստի, բայց սովորական հանդիսատեսը, որ մշտապես գնում է պարային ներկայացում դիտելու կամ թատերական
ներկայացում դիտելու պարտադիր կերպով չի ճանաչում Փարաջանովին։ Մենք կարծում ենք, որ նրան բոլորն են ճանաչում, ցավոք չի ճանաչում։ Բայց այս ներկայացումը նրան հնարավորություն տվեց որևէ մեկին, որ երբևէ չէր լսել Փարաջանովի մասին, ճանաչելու եւ շատ-շատեր մեզ իսկապես շնորհակալություն էին հայտնում, որ այս ներկայացման շնորհիվ նրանք հաղորդակիցը դարձան Փարաջանովի արվեստին ավելի լայն իմաստով։ Այստեղ լինելու է ընդամենը 2 ներկայացում, հա, ամսի 15-ին եւ 16-ին։ Հետագայում Մարտի 15-ին եւ 16-ին ներկայացումը կցուցադրվի Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերա եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում։ Ես շնորհակալություն եմ հայտնում ջերմ ընդունելության համար։ Հենց այս պահին մեր տեխնիկական անձնակազմն այնտեղ է, ցերեկ արդեն կսկսվեն փորձերը եւ ուրեմն 15-ից 16-ից հետո Երևանի 2 ամսաթվերից հետո մենք կմեկնենք Թբիլիսի, որտեղ մարտի 18-ին Ռուստավելի թատրոնում կներկայացնենք արդեն վրացի եւ վրացահայ հանդիսատեսի համար։ Եվ հուսամ, որ շատ շուտով նորից կվերադառնաք Հայաստան։ Մենք նույնպես այդ հույսն ունենք եւ հույս ունենք նաեւ, որ հետագայում նոր համագործակցություններ կլինեն եւ իրականում այս նախագիծը իրականություն չէր դառնա, եթե չլինեին մեզ աջակցող պետական կառույցները, Մշակույթի կրթության գիտության նախարարությունը եւ նաեւ Երևանի քաղաքապետարանը, իդեպս պարոն քաղաքապետի, ովքեր իսկապես ջանք ու եռանդ չեն խնայել, որպեսզի աջակցեն նախագծի իրականացմանը։ Մենք նույնիսկ եթե կազմը 10-11 հոգանոց է, սրա հետևում շատ մեծ աշխատանք կա։ Այո, ձեզ մաղթում ենք հաջողություն։ Հաջողություն մաղթենք, թե վաղվա, թե մյուս օրվա ներկայացնում եւ առհասարակ եւ հուսանք, որ դուք ներկա կլինեք։ Սիրով։ Ձեզ լավ օր ենք մաղթում, այսօր լավ փորձեր թող որ լինեն։ Bonne chance, une très belle journée, une bonne représentation։ Մեր սիրելի հեռուստատողներին առաջարկենք այս պահին կարծում եմ երաժշտություն լսենք, թե Շնորհակալություն ևս մեկ անգամ ասենք եւ բայց ծանոթանանք անոնսին նոր երաժշտություն։ Գնացինք։ Չէ՞ որ պետք է Անդրեյանի անոնսից տեղյակ լինենք։ Մի հատ ծանոթանանք, հետո կվերադառնանք լավ երաժշտությամբ արդեն։